Ինչու 10 րոպեից փողմող ավակ է։ Փետիլա էջ, 10 րոպեից ես հանցագործի տղայ, դոպես ծեմի բան ասես։ Դավիթ արի ստեղ։ Ձեզ պետք են դուք եկեք։ Արի այսօր գնանք կինո։ Կարելի է։ Քուրիկն էլ է սրբություն։ Կամա ասես, աղբենն էլ է սրբություն։ Մարկի հետ կապված մտք կարելի է այդ ամենը չվերանայել։ Հաստուն են տենց վախենալու էի, հա։ Ելեն, սպասի, էլ։ Քեզեր ինչ ցույց տվեցի, ասեցիր լավ է։ Հաստուն են տենց մեկը, հա քո ամենը։ Նշանում ենք։ Իսկականից տենց ես մտածում, Ալեքս։ Է, դե ձեր պատճառով բան չհասկացած լինեմ։ Դե զզվացրեցիր էլի, այ չորս աչքան։ Ես ուրիշ ապրող կեսով ինքը մի տեսակ բան։ Այս անգամ արդեն կներեսով չես բացի։ Ժառանգություն 2 շաբթի օրը Armenia TV-ի եթերում։